Քրիստոսի ծննդից 40 օր անց նրա ծնողները Մարիամն ու Հովսեփը որդուն տաճար տարան, որտեղ Քրիստոսին դիմավորեց նրա գալուստին սպասող Սիմոն Ծերունին, գնալով Տիրոջն ընդառաջ։ Այստեղից էլի հայտ է գալիս տոնի անվանումը՝ Տյառն ընդառաջ։ Այսօր ավելի գործնական է Տրնդեզ անվանումը։ Թբիլիսիի Սուրբ Էջմիածին եկեղեցում փետրվարի 13-ին ժամերգության ընթացքում կատարվեց նաև անդաստան՝ դաշտերի, արտերի և այգիների օրհնության կարգ։ Ժամերգությանը հաջորդեց Տյառն ընդառաջի տոնին նվիրված համերգը Հայարտում կրթամշակութային կենտրոնի սաների մասնակցությամբ։ Տյառն ընդառաջի միջոցառումները սկսվում են 13-ի երեկոյան ժամերգությամբ նախատոնակով և անդաստանով։ Կատարում ենք նաև անդաստան, ինչու, որովհետև փետրվար 13-ից Տյառն ընդառաջի նախատոնակից սկսյալ օրհնվում են նաև այգիներն ու արտերը և մի տեսակ գարնանամուտն է խորհրդանշում և ձմռան ցրտի վերջը։ Ավանդույթի համաձայն այրվեց նաև Տյառն ընդառաջի խարույկը, որը գարնան ավետաբերի խորհրդանշական դերն է խաղում։ Մարդիկ հավատում են, որ Տրնդեզի կրակը իր հետ բերում է օդի բարեխառնություն, հունցքի առատություն, արտերի բերյություն և ամուսինների օրհնություն։ Տոնին մասնակցում էին նաև նորապսակներ։ Եվ սա մեր առաջին տոնն է միասին։ Մեզ համար կարևորը կրակի վրայով թռնենք և բոլոր անհաջողությունները, վատ բաները մեզնից կրակը տանի։ Ուրախ տրամադրությունը շարունակվեց մինչև ուշ երեկո և ավարտվեց հրավառությամբ։